ですか。三味合いなわけでございます。Եթե հավաքվեք մշակերտը գնացել է որոշակի ուղղությամբ հետագայում մասնակիլարանու համար, այս քննություններ հարձելու համար, երեք քննություն, ապա Հայաստանում դրանք սիվը 100 հատ դպրոցում են, բայց կան միջնակարգ դպրոցներ շատ, եւ այդ միջնակարգ դպրոցի 12-րդ դասամյակի աշակերտները, որ առաջին կիսամյակում հիմնական առարկաները հանձ են, եւ դրանից հետո լուր չեն գնալու, ինչ են անելու, չեն ուզում ընտրել, չունեն ընտրած առարկա, իրենք ասում են մի օր շուտ ատեստատ ստանամ, գնամ աշխատեմ, եւ դրանք իմը շատ է, հա, ինչ պետք է անեն նրանք, արդյոք ավարտվում է առաջին կիսամյակում 12 ամյակը, եւ նրանք կարող են այդ երեք քննություններ ավարտական հասնել ու ատեստատ ստանալ։ Այդ դեպքում մենք ունենք նաեւ 17 թվականի հունիսի 1-ից օրենքի ուժի մեջ մտնող պարտադիր միջնակարգ կրթության պահանջը։ Հետևաբար 12 տարի, թե 11.5 տարի եւ մյուս տարի 12-րդ մի տարին, երբ միջնակարգ կրթությունը պարտադիր կլինի, արդյոք մենք բոլոր շրջանավարտներին, հիմնական դպրոցի շրջանավարտներին կարողանալու ենք միջին մասնագիտական կամ արհեստագործական ուսումնական հաստատություններում ապահովել, մասնավորապես Արագածոտնի մարզում չկա ոչ մի միջին մասնագիտական և քոլեջ կամ նման ուսումնական չկա, ես բերել եմ հետս այդ ցանկը, Արագածոտի մարզը չունի, ինչ պիտի անի բանի Քուչակի դպրոցի 12-րդ դասանավարտած աշակերտը, որը ուզում է գյուղատնտեսական ոլորտում մասնագիտանալ, ինչ պիտի անի, կամ ուրիշ ոլորտում, նախարարը շատ տեղին ասում է, որ մարզեր, որտեղ գյուղատնտեսական դեպքում ունեն, պետք է գյուղատնտեսական մասնագիտացումներ ու միջին մասնագիտականներում ցանկացնեն, այո, միանշանակ, բայց որտեղ, որտեղ, արդյոք բոլոր տեղերը կան այդ ուսումնական հաստատությունները, արդյոք այդ ուսումնական հաստատությունները պատրաստ են 12-ամյա պարտադիր միջնակարգ կրթությունը ապահովելու, ես որպես ավելի ասեմ, կրթության փորձագետ հետևում եմ նախարարի յուրաքանչյուր խոսքին, հրամանին ու չեմ տեսնում մի քայլ, որը գնում է դեպի 12-ամյա պարտադիր միջնակարգ կրթություն։ Եվ ինձ էստեղ էլի, որ ասում ենք շատ գաղափաները լավն են, բայց որպեսզի դա դառնա իրականություն, անհրաժեշտ է շատ լավ մշակված կարգեր ընդհանրապես, որպեսզի մեր նախորդ փորձի համաձայն մենք այս անգամ չմշակենք մի բան, որը չկարողանանք իրականացնել, ինչ հայտարար է։ Շատ դա։ Հիմա շատ կոնկրետ օրինակի վրա ասեմ, որ կարգն կա, բայց այն չի լինում։ Մենք արդեն 2 տարի է 14 թվականի դեկտեմբերի 15-ին համընդհանուր ներառական կրթության մասին օրենք ենք ընդունել, կարգերը ընդունել ենք, կառավարությունը ժամանակացույց է հաստատել որոշումով փետրվարի 18-ի, թե որ տարին որ մարզը պետք է անցնի։ Հիմա Սյունիքի մարզը արդեն պետք է անցած լիներ, բոլոր այդ կարգերը ուղարկված են կառավարության այն մասին, թե մանկավարժան հոգեբանական կենտրոնները ինչ կանոնադրություն ունենան, ինչ կազմակերպվա իրավական ձեռքերում ՊՕԱԿ են դառնում, այս բոլորը կառավարությունն է ու կառավարություն չի հաստատում և չի հաստատել դեռ, այսինքն սեպտեմբերի 1-ն է վաղը, ոչ մանկավարժան հոգեբանական ծառայությունների կենտրոնները կամ ոչ համընդհանուր ներառման ուղղությամբ որևէ քայլ է արվել, բացի այն, որ բոլոր դպրոցները վերապատրաստվել են։ Լավ, ինչ մենք ներկայացրեցին Տիկին Ղարշյան արտագաղթի հետ կապված, եւ նաեւ ուրիշ թիմեր